Արդ ձեզ ընկերներ, ձեզ հետ Մայիս Մարգարյանն է, Հայաստանում Excel-ist ակումբի հիմնադիրը։ Excel-ist-ը մասնագիտացած ընկերություն է, որն իրականացնում է տարբեր ուղղության և բարդության դասընթացներ, գլխավորապես Microsoft Excel ծրագրին առնչվող։ Մենք ինտերնետում ներկայացված ենք Excel-ist.am կայքով, Excel դասընթացներ Facebook-յան էջով, Excel-ist ակումբ Facebook-յան խմբով և MS Excel Online Lessons YouTube-յան ալիքով։ Այսօր կխոսենք Excel-ի տարբեր տիրույթները ամրացնող գործիքների մասին։ Մեր առջև մի աղյուսակ է, որն ունի բավականին շատ տողեր և բավականին շատ սյուներ և չի տեղավորվում մեր էկրանում։ Այսպիսի աղյուսակների հետ աշխատելիս հաճախ անհրաժեշտ է լինում դրա մի մասը ֆիքսել, ամրացնել էկրանում, որպեսզի տեղաշարժի ժամանակ անընդհատ էկրանում լինեն։ Օրինակ, առաջի տողը ցանկալի կլինի, որ ներքև լիշներս ոչ թե կորչի, այլ մնա տեսադաշտում, կամ առաջի երկու սյուները ոչ թե կորչեն, այլ մնան տեսադաշտում։ Տեսնենք ինչ ընտրություններ ունենք։ View tab-ի մեջ անդրադառնանք Freeze Pens գործիքին։ Այստեղ ունենք Freeze Top Row ամրացնել առաջի տողը, եթե սեղմում ենք տեսադաշտի առաջին տողը freeze-ը լինում ընկերներ։ Հա? Ընդ որում տեսադաշտի, ինչ է դա նշանակում, եթե ես unfreeze անեմ, ապա սառեցնեմ, մի քիչ ներքևում լինեմ եւ այս դիրքից Freeze Top Row անեմ, տեսադաշտի առաջին տողը լինելու է 13-րդ տեղը եւ ամրացվելու է 13-րդ տողը։ Չեն կարողանալու տեսնել առաջի 12 տողերը։ Unfreeze, նույն սկզբունքով ունենք նաև Freeze First Column, այս գործիքը կամրացնի արդեն առաջի սյունը և աջ ու ձախ տեղաշարժվելիս առաջի սյուն տեսադաշտից դուրս չի գա։ Unfreeze, ապա սառեցնել, ունենք նաև միաժամանակ մի քանի տողեր և սյուներ սառեցնելու գործիք։ Freeze Pens, տեսեք նկարը մատնում է այս գործիքին լավ առումով, կանգնած տեղից ցախ ու վերև սառեցվելու են։ Եկեք մենք մեզ համար որոշենք, որ հիմա ցանկանում ենք, որ տեսադաշտում սառեցված մնան առաջի տողն ու առաջի երկու սյուները։ Այդ գործողությունն անելու համար պետք է կանգնել առաջի տողի և առաջի երկու սյուների անկյունա քարային թե երկու վանդակում, որից վերև առաջի տողն է, որից ցախ առաջի երկու սյուներն են, և սեղմել ահա այս գործիքը։ Տեսեք, freeze եղավ առաջի տողը, ներքև վերև տեղաշարժվեց այն տեսադաշտից դուրս չի գալի եւ աջ ու ձախ տեղաշարժվելիս առաջ երկու սյուները դուրս չեն գալի։ Նույն սկզբունքով կարելի փորձարկել այլ կոմբինացիաներ։ Եկեք unfreeze անենք եւ մեկնաբանենք մեկ այլ գործիք, նույնպես view tab-ից split։ Split-ն այնպիսի գործիք է, որ եթե ինչ-որ վանդակում կանգնած սեղմենք իր վրա, այդ վանդակից վերև ու ձախ էկրանը բաժանվում է 4 մասի, տեսեք։ Բայց ի տարբերություն freeze-ի, երբ որ այդ հատվածները մասամբ կամ ամբողջովին էկրանից դուրս չեն գալի, այստեղ կոպիտ ասած էկրանը բաժանվում է 4 մասի, որ քարյակում կանգնենք, շարժվենք, այդ քարյակը տեղաշարժվելու է, տեսեք, եւ աջ եւ ձախ բոլոր այսպիսի քառակուսի հատվածները, տիրույթները տեղաշարժվում են, այսինքն 4 դինամիկ էկրանի ենք բաժանում։ Սա ինչ է տալիս մեզ, տեսեք, մենք կարող ենք նաև այս սահմանները բռնել և կուրսորով բարձրացնել վերև։ Տեսեք, հիմա ինչ ունենք, առաջի տողը անթատ տեսադաշտում է, բայց դա չի նշանակում, որ առաջի տողում ներքև վերև չի կարելի գնալ, տեսեք։ Ահա, բանն այն է, որ բավականին լայն աղյուսակներում մեզ հաճախ պետք է լինում տվյալներ կարդալ կամ տվյալների հետ գործողություններ անել մեկ աղյուսակի մի մասից և տեղափոխել կամ կարդալ միաժամանակ մյուս մասից, օրինակ, իդեմ, F-ն այս տվյալը շատ անհրաժեշտ է, հիմա ես իրեն կներկեմ, որպեսզի ինչ-որ բան որոշվի M-ն վերաբերյալ։ Այսպիսի դասավորություն, երբ որ երկու էկրանները կարողանում ենք տեղաշարժել եւ մեկում օրինակ տեսնել աղյուսակի կենտրոնը, մյուսում աղյուսակի վերջը կամ հակառակը, անթատ տեղաշարժեր անել, մեզ այսպիսի հնարավորություն տալիս է split գործիքը, որը որի դինամիկությունը իր գլխավոր առավելությունն է, հա, այսպես ասած։ Տեսեք, այս գծիկները տեղաշարժվում են, ընդ որում եթե դրանց վրա երկու կլիկ անենք, իրենք կվերանան, խնդրեմ, ահա, մենք կարողանում ենք գործողություններ անել, միանգամից երկու վանդակներ, սրանք հայելային արտացոլում են, տեսեք, հիմա մյուս էկրանը, որ տեղաշարժեմ, բերեմ, հասցնեմ, այստեղին մենք նույնիսկ տեսնենք երկու նույն բաները։ Այսպիսի բաներ, ընկերներ, շնորհակալություն դիտման համար, շարունակեք հետևել մեր ռեսուրսներին և դուք կլինեք առաջին տեղեկացվածը այսպիսի օգտակար հնարքների մասին։ Մինչ նոր հանդիպում։